Ինչ ա եղել, կերան մեզ 20, այդ Քոչօղլի թուրք ալբանացին, ոնց եկավ ստեղ, մեզ սաղ հայերիս հանեց, դուրս շպրտեց։ Ղարաբաղն էլ ծախեց, Արցախը։ Սաղ ամեն ինչը մի գցել են, Նիկոլն արեց։ Չենք տալու ձեր ձեռը։ Ցանկանում եք մոտենալ, թույլ չտվեցին։ Հա, բա։ Թուրք էին ձեզ ասում։ Դե գոռում են, մի չենք դնում էս կա ժամանակ, սա հայազգից թուրք սարքեցին, թուրք անվանեցին, այն որ ասում են անբարոյականը, սաղին անբարոյական ասում, որ իրանը չերևա, սաղից հարթացին անբարոյական, որ իրանց թրքությունը չերևա, թուրքը ուրախանում է, սա թուրքը ամբողջ գոռում են, Հայաստանով մեկ, որ կերան մեզ սաղից։ Ձեզ էլ են թուրք գոռաց։ Չէ, ինձ չէ։ Ի՞նչն եք մոռացել, ինչ է։ 27 հոկտեմբերի, որ ռազմական հեղաշրջում արին, մարտի 1 արեցին։ Դուք վախ չունեք, որ կկրկնվի։ Ես էս 20-15 տարի այդ 7 թվից պայքարում եմ փողոցները սրանց, այդ Քոչօղլու դեմ, ու մարտի 1-ը չբացահայտեցին։ Իրանց, որտեվ սա 90% իրանց իշխանական բաներն են նստած պոստերում, տանում են, մի կոպեկներ առնում են, բաց են թողնում, որ ասեն Նիկոլը չի կարողանում ղեկավարի։ Կարծիքով քաղաքացիական պատերազմ հնարավոր է լի։ Ոչ, հնարավոր, մենք Քոչօղլի չենք, մենք քաղաքական ձևով։ Բայց իրենց մարդիկ են, չէ, փողոցում հիմա։ Բա իրանք են սաղ Մհերի, Արշակի թուլեքը ընկած են, սաղ ինչ կան թուլական, այն որ ընտրություններին կեղծիքներ էին անում, բան, դրանք են ընկած այս փողոցները, որ իրանց ունեցվածքը պաշտպանում։ Ասում են փրկում ենք հայրենիքը։ Ո՞վ։ Բա ոնց, շատ շնորհակալ ենք։ 98 թվից մեզ փրկում են։ Փրկելով չեն պրծնում։ Ստեղներ սա հասել։ Չենք ուզում իրար լսենք։